Տարբեր դիվիզիաների ու գնդերի կազմում հասել են մինչև Բեռլին, մոտավորապես հենց այս տեխնիկայով, այնուհետև շարունակել մինչև Չեխոսլովակիա, Լեհաստան եւ ընդհանրապես աշխարհը մաքրել ֆաշիզմից. 2012 թվական, արդեն 21-րդ դարի ամենաժամանակակից տեխնիկայով հայերենական մեծ պատերազմ հաղթածների ժառանգները հաղթեցին Արցախյան ազատամարտում եւ հուսալիորեն պաշտպանում են հայրենիաց սահմանները։ Մեծ հայրենականի արցախցի վետերաններն անցնելու են երատոնի նվիրված զորահանդեսի առաջին շարքերում, եռանդով չեն զիջում երիտասարդներին։ Հզոր բանակա, թող այդ տղորձը քաջառողջություն լինի, թող երկար կյանք լինի, աստուծո փառք վարքը իրանց հաջողություն լինի, կարողանա մեր երկրի ղեկավարի։ Ցանկությունս նա է, որ հիմա երիտասարդներ, թող չինան ծառային, կուլտուրի ղեկավարի, ոնց որ մեզ տեստման, թող այդ իրոնց հարկավերնա, այսպիսի պենամ, Հակարակի դեպքում կռիվինի, Հայրենական պատերազմ հաղթանակի 67 Շուշիի ազատագրման եւ Արցախի բանակի 20-ամյակների նվիրված զորահանդեսը Ստեփանակերտի վերածնունդի հրապարակում է։ Հաղթանակատար Արցախցին այսօր իրեն պաշտպանված է զգում։ Զգում եք անպայման։ Մեր բանակի հետ պիտի զգանք, որ պաշտպանված ենք։ Մեր բանակը ոչ մի բանակ է, լավ բանակ է, զոր բանակ է։ Հա։ Ամենի չէ լավ է։ Լրիվ լավ տեխնիկա է։ Ընտիր մեր Ղարաբաղի համար։ Կշնամու դեմ դեր դարձան քանսասան, ազատեցին Արցախ հողը սրբազան։ Զարգացող Արցախն ու մարտունակ զինուժը տեսնելով հուզմունքը չեն կարողանում թաքցնել սպարապետ Վազգեն Սարգսյանի ծնողները։ Գրետա Մայրիկը որդու խոսքերն է հիշում. Ես իր հետ հնգամյակին եկել էի Շուշիի հնգամյակին, սպարապետն ասեց. Արդեն 5 տարի է Շուշին հայկական է, եւս 50 տարի, 500 տարի, 5000 տարի Շուշին հայկական է լինելու։ Զորահանդեսին հետևում են Հայաստանի ու Արցախի նախագահներ, Գերագույն գլխավոր հրամանատարներ Սերժ Սարգսյանը եւ Բակո Սահակյանը։ Հրապարակում տարածաշրջանի ամենամարտունակ բանակներից մեկն է։ Զորքն ու ռազմական տեխնիկան ցուցադրական չեն, դրանց մի մասն արդեն իսկ անցել էր ազատամարտի բովով։ Հիմա էլ ամենօրյա մարտական հերթապահություն է իրականացնում հայրենիքի սահմաններին։ Մենք կանում ենք ու կանենք ամեն ինչ, որպեսզի մեր բանակը միշտ լինի հզոր ու հաղթական, ունենա մարտունակության բարձր մակարդակ ու ամուր ոգի, պատրաստ ամեն պահի իրականացնել իր առջև դրված ցանկացած խնդիր։ Ազատ անկախ ուզորացող Արցախը թանկ ու բացառիկ արժեք է ամբողջ հայության համար։ Մայր Հայաստանի, Սփյուռքի մեր քույրերի ու եղբայրների ամենօրյա աջակցությամբ Արցախը ոչ միայն կարողացավ ապակինվել պատերազմի ծանր վերքերից, այլև այսօր կաղնել է կայուն զարգացման ուղու վրա։ Տանկեր, որոնցից ամեն մեկը կռվի դաշտում հակառակորդի մի քանի տասնյակ միավոր տեխնիկա է ոչնչացրել։ Հետևակի ժամանակակից մեքենաներ, պատերազմի աստված հրետանի, հակարտիլային համակարգեր, որ մինչև 300 կիլոմետր հեռավորության վրա կարող են ոչնչացնել հակառակորդի ռազմավարական օբյեկտները։ Հրապարակում է զորատեսակի հրթիռային եւ ռեակտիվ հրետանու ստորաբաժանումների շարասյունը։ Շուշի ազատագրման ժամանակ հենց առաջինը այդ կայանքներից հրթիռները արձակվեցին դեպի Շնամին, և հենց դրանց համազարկով էլ ազդարարվեց Շուշի ազատագրման փայլուն օպերացիայի մեկնարկը։ Տարածաշրջանում կայունության ու խաղաղության երաշխավոր Արցախի բանակը նաև զինված է հայրենական արտադրության անօթաչու թռչող սարքերով, որոնք որևէ կերպ չեն զիջում, որոշ դեպքերում էլ գերազանցում են նույնատիպ արտասահմանյան սարքերին։ Զորահանդեսն ավարտում է Արցախի զինուժի էլիտար խումբը ցուցադրական վարժություններ զենքով։ Հարսանիկ լեռներում արտահայտությունը Շուշիի ֆենոմենալ օպերացիայից 20 տարի անց 2012-ին արդեն ոչ ռազմական նշանակություն ունի։ Արցախում արդեն անկախության երկրորդ ծերունն է մեծանում։ Մենք զորավարում ենք Հայաստան, երդում է մեր հաստատական բիլերի, իշխան էլ որ դժվար լինի դիմացի։ Արցախի Հանրապետությունից Հայոց բանակի նախին հետևակային Արկադի Գրիգորյան և նախին հետախույս Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։